Այս зерքերին նայելիս առաջին հայացքից չես պատկերացնի, որ հազարավոր կյանքեր են փրկել։ Դրանք պատկանում են Աֆրիկայի մայրցամաքի հարավային Սուդան պետության սահմանին Նուբայի լեռներում 750 000 բնակչին սպասարկող միակ բժշկին։ Արմատներով իտալացի, բայց Ամերիկայում մեծացած դոկտոր Թոմը կամ Թոմ Քաթինան 9 տարի է ծառայում է Աֆրիկյանային ժողովրդին։ Սուդանում բռնկված և 6 տարի տևած քաղաքացիական պատերազմի օրերից գործածությունից դուրս եկած բժշկական գործիքներով ու դժվարին պայմաններում միայնակ է պայքարում պատերազմից վիրավորումների ու տարատեսակ համաճարակների դեմ։ 436 մահճակալ ունեցող գթության մայր հիվանդանոցում օրական սպասարկում է 400-ից ավելի մարդու և տարեկան վիրահատում 1000 հիվանդի։ Սուդանում յուրահատուկ փորձառություն եմ ձեռք բերել աշխատելով լեռների ամենամեծ հիվանդանոցում, գործ եմ ունեցել մալարիայի, թոքախտի, մեծահասակների ու երեխաների մոտ հանդիպող տուբերկուլյոզի, պատերազմական իրավիճակներում ստացված տարբեր վնասվածքների ու քաղցկեղային տարբեր հիվանդությունների հետ։ Անկախ ներդրած ջանքերի ու արդյունքի անհամապատասխանությանը, հուսահատությանն ու հոգնածությանը, աշխարհից կտրված այս տարածքում բժիշկը շարունակում է իրականացնել իր աստվածահաճո առաքելությունը։ Այդքան դժվարություններին միայնակ դիմակայելու գաղտնիքը մեկն է, ասում է բժիշկ Քաթինան, եղբայրներին ու քույրերին հոգտանելու և գթասրտության, Քրիստոսի ուսմունքն ու սրբերի 2000-ամյակ առաջ թողած օրինակը։ I know you're the first Christian nation and your ethics here are Christian ethics and I think those are the ones that guide me. Մարդասիրական Ավրորա մրցանակի այս հավակնորդը 3 հայ ռազմական բժիշկների շնորհիվ է կարողացել Հայաստան գալ։ Վանաձոր այցի առաջին կանգառը ևս սկսել է հայ կոլեգաների հետ հանդիպմամբ։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանի հարկի տակ ջերմընդունելություններ կազմակերպվել։ Տանտերերն ու հյուրերը կիսվեցին Սուդանի ու 88-ի երկրաշարժի, ինչպես նաև իրենց գործունեության ընթացքում ձեռք բերած փորձառության մասին։ It's very important to have exchange of information, to have cooperation. Կարծում եմ շատ կարևոր է Սուդանի պես հեռավոր բնակավայրերի եւ Հայաստանի ԱՄՆ-ի կամ մնացյալ աշխարհի բժիշկների միջև տեղեկատվության ու փորձի փոխանակումը, ինչպես նաեւ համագործակցությունը։ Հույս ունեմ ծեր կապեր հաստատել այստեղի բժիշկների հետ, միգուցե նրանք կանից փոխարինելու, կան աշխատելու Աֆրիկյան առողջապահական հաստատություններում ու հիվանդանոցներում։ Բժիշկ Քաթինային Վանաձորը դուր եկավ նրա խոսքով հետագայում եւս համագործակցելու է հայ բժիշկների հետ։ Ոլորտի բացերը միասին պետք է լրացնեն։ It was a chance to see some of Armenia. Սա հնարավորություն էր տեսնելու Հայաստանի միայնքյունը շփվելու այստեղի մարդկանց հետ։ Լսել էի, որ թե ճանապարհը եւ թե բնակավայրը գեղեցիկ է։ Համոզվեցի, այստեղ իսկապես շատ գեղեցիկ է։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։